ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման հայտարարել է երկրի բանակի կառուցվածքային փոփոխությունների վերաբերյալ իր ծրագրի մասին։ Օբամայի խոսքերով անհրաժեշտ է, որպեսզի բանակը որդեգրի հակամարտությունների կարգավորման նոր ուղիներ։ ԱՄՆ-ի պետական բյուջեի կրճատումների պատճառով տեղ գտնող այս փոփոխությունները ենթադրում են, որ տասնամյակներ շարունակվող Պենտագոնի զուգահեռաբար մի քանի պատերազմներ վարելու ռազմավարությունն այլևս չի շարունակվի։ Պաշտպանության նախարար Լեոն Պանետան իր հերթին հայտարարել է, որ չնայած բանակի անձնակազմը կրճատվելու է, սակայն ավելացվելու են նորամուծություններն ու տեխնոլոգիաների կիրառությունը։ Իր Պենտագոնի 2012 թվականի բյուջեն կազմում է 530 միլիարդ ԱՄՆ դոլար։ Միաժամանակ Իրաքում, որտեղից անցյալ ամիս դուրս բերվեցին ամերիկյան զորքերը, ահաբեկչական հարձակումների արդյունքում զոհվել է առնվազն 72 մարդ։ Իրաքի հարավի հիմնականում շիա մահմեդականներով բնակեցված տարածքներում միաժամանակ մի քանի պայթյուն է տեղի ունեցել Սադր և Կազիմիե քաղաքներում, իսկ ժամեր անց նաև Բաղդադում։ Առավել մեծ պայթյունն արձանագրվել է Նասիրիե քաղաքում, որտեղ հարձակման տիրախ են դարձել 100-ից ավելի ուխտագնացներ։ Հարձակումների համար դեռևս որևէ կառույց պատասխանատվություն չի ստանձնել։ Իրավիճակը սերվել է նաև Սիրիայում, որտեղ նույնպես ահաբեկչական հարձակումներ են տեղի ունեցել։ Ուրբաթ օրը մայրաքաղաք Դամասկոսի Մեյդան թաղամասում արձանագրված երկու պայթյունների զոհ է դարձել 44 մարդ։ Հիշեցնենք, որ Արաբական լիգա կազմակերպության դիտորդական առաքելությունն այժմ գտնվում է Սիրիայում, վերջին 10 ամիսների ընթացքում այս երկրում տեղի ունեցող գործընթացների իրական պատկերը հասկանալու նպատակով։ Ջրհեղեղներն ու սողանքները պատճառ են դարձել Բրազիլիայի հարավի հազարավոր բնակիչների էվակուացիայի համար։ Մի քանի օր տևած անձրևներից Մուրիայե գետը դուրս է եկել հունից պատճառ դառնալով 8 զոհերի և շուրջ 10,000 մարդկանց տեղահանության։ Ի դեպ, նախորդ հունվարին համանման ջրհեղեղները 800 կյանք էին խլել։ Սողանքների արդյունքում արտակարգ իրավիճակում է հայտնվել նաև Ֆիլիպինների հարավային Մինդանաո կղզին, որտեղ ըստ պաշտոնական տեղեկատվության զոհվել է 25 մարդ։ Կղզում գտնվող ոսկու հանքից տեղի իշխանությունները բանակի և կամավորների աջակցությամբ փորձում են դուրս բերել հանքում հայտնված հանքագործներին, որոնցից 15-ի կյանքը հաջողվել է փրկել։ Անցյալ տարի Ֆիլիպինների իշխանությունները կոչ էին արել կղզու բնակիչներին լքել տարածքը, սակայն ոսկու համաշխարհային գների շարունակական աճը հանքագործներից շատերին ստիպել էր մնալ տարածքում։